Մասնագիտական կրթությունը հուսալի ապագա։ Սա Շիրակի տարածաշրջանային պետական քոլեջի որդեգրած սկզբունքն է։ Ուսումնական այս տարեսկզբից կրթօջախում ներդրվել է կրթական նոր դուալ համակարգը։ Հայաստանում 4 կետ ենք ստեղծել, որոնցից մեկը Գյումրիում է, որտեղ դուալ կրթություն է գնում, այսինքն երիտասարդը հնարավորություն է ստանում եւ աշխատել եւ սովորել։ Կառավարության աջակցությամբ իրականացվող կրթական այս նոր մոդելը հնարավորություն կընձեռի ուսանողին կրթական տեսական մասն անցկացնել քոլեջում, գործնականը ՏՏ ոլորտի համապատասխան ձեռնարկությունում։ Պիլոտային ծրագիրն իրականացնողները գտնում են, որ ժամանակն է բարձրացնելով կրթության որակը, ուսանողին թույլ տալ նաև աշխատել իր մասնագիտությամբ։ Դուալ համակարգով աշխատելու համար նախ պետք են տեսական նախնականքի դելիքներ տվյալ մասնագիտությանը տիրապետելու համար, իսկ նախնականքի դելիքների համար տեսական ուսուցումներ եւ որոշ գործնական աշխատանքներ դասավանդվում են քոլեջում։ Քոլեջի տեղեկատվական տեխնոլոգիաների ամբիոնի դասախոս Նելի Պողոսյանը ծրագրի շրջանակներում անցել է 6-ամսյա վերապատրաստման դասընթաց Գերմանիայում եւ Վրաստանում։ Դուալ համակարգի ներդրումը քոլեջում մեծ ձեռքբերում է համարում։ Աշխատանքի վրա հիմնված ուսուցում, ուսանողը սովորում է աշխատելով։ Պրակտիկայի մասը նա անցնում է համապատասխան ընկերությունում, որն էլ իրեն հնարավորություն է տալիս աշխատել իրական պայմաններում, ու հետագայում արդեն քոլեջ ավարտելուց հետո որպես պատրաստի կադր լինել մրցունակ։ Արդեն մի քանի ամիս է, ինչ քոլեջի շուրջ 20 ուսանող պրակտիկայի անցնում Գյումրու տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնում։ Մեկ առ մեկ ուսումնասիրվում է ՏՏ ոլորտի տարբեր ծրագրեր։ Գիտելիքները խորքային են եւ հիմնավոր։ Այս համակարգը մեզ հնարավորություն է տալիս մեր գիտելիքները կրկնակի անգամ խորացնելու եւ ավարտելուց հետո արդեն մեծ փորձ ունենք։ Կարող ենք մեր աշխատանքը գտնել նույնիսկ Գյումրու տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնում։ Իսկ եթե ոչ, կարող ենք մեր անհատական աշխատանքներով մեր գումարը վաստակել, կարող ենք հաստատուն աշխատանք ունենալ, եւ այս դուալ համակարգը մեզ մեծ հնարավորություն է ընձեռում մեր գիտելիքները ավելի խորացնել, եւ անցկացնելով այս արտադրական պրակտիկան մենք կարողանում ենք մեր ինքնուրույն աշխատանքները կատարել եւ կունենա աշխատանքի հնարավորություն եւ ավելի կհմտանա։ Կշփվի տեխնոպարկում գտնվող տարբեր գործընկերների հետ, արդեն իսկ հեռանգարը պարզ կլինի։ Խոսելով նախագծի դրական արդյունքների մասին, դասավանդողներն հիմնականում առանձնացնում են գործատուի պահանջներին համապատասխան ուսումնական պլանների առկայությունը, գործատուի անմիջական մասնակցությունը մասնագետների պատրաստման հարցում, ինչպես նաև ուսանողների կարիերայի ձեռքբերման հնարավորության մեծացումը։ Կառավարությունը բավականին դրական է դրամադրված թվակրթական համակարգին աջակցում է եւ խթանում է իրականացմանը։ Արդյունքը շատ հստակ է, այսինքն հետարկրությունը մեծանում է, մասնագիտությունները ոչ թե օդից վերցրած մասնագիտություններ, այլ Շիրակի տարածաշրջանին անհրաժեշտ մասնագիտություններ են։ Ինքը պետք է իսկապես կրթությունը շատ մոտեցնենք աշխատաշուկային։ Նախագծի հաջողության դեպքում նախատեսվում է դուալ համակարգի տարրերը ներդնել նաև քոլեջի մյուս մասնագիտություններում, ընդլայնելով տարբեր ընկերությունների հետ համագործակցության շրջանակները։ Ալա Բաղդասարյան, Խան Հովանիսյան, այսօր։